Տեղական արտադրանքը պետք է փոխարինի ներմուծվածին։ Դիտարկել փոխարինման մեխանիզմները տարբեր հնարավորությունները, այդ թվում համարժեք փոխարինող ապրանքներ, որոնց արտադրության կազմակերպումը տեղում կարող է լինել շահավետ և մրցունակ ներմուծողների նկատմամբ։ Էներգետիկ ոլորտի պատասխանատուները գործադիր մարմնին պետք է երամսյա ժամկետում ներկայացնեն էներգետիկ համակարգի մինչև 2036 թվականի զարգացման ծրագրում անհրաժեշտ փոփոխություններ կատարելու առաջարկություններ։ Նպատակն է նվազագույն գնով էլեկտրաէներգիայի արտադրության ապահովումը։ Հաշվի առնելով ՀՀ տնտեսության զարգացման միտումները, համաշխարհային շուկայում վառելիքի գների փոփոխության տենդենսները, դեպի Իրան և Վրաստան էլեկտրահաղորդման նոր հզորությունների կառուցման ուղղությամբ էլեկտրաէներգետիկ համակարգում իրականացվող լայնածավալ ներդրումները։ Արթիկի TV7 հիմնական դպրոցի անմխիթար վիճակի մասին խոսում են դեռ նախորդ տարվանից։ Այս տարվա սկզբին էլ Երևանի ավականու անդամ Անահիտ Բախշյանը խնդրով դիմել էր վարչապետին, նշելով, թե այսպիսի դպրոցների թիվը Հայաստանում հասնում է 400-ի։ Վարչապետն այսօր հանձնարարեց պատասխանատու կառույցներին ուսումնասիրել դպրոցների շենքային պայմանները։ Երկշաբաթյա ժամկետում ներկայացնել առաջարկություններ շենքային ոչ բարվոք պայմաններ ունեցող ուսումնական հաստատությունների վերակոմպլեկտավորման կամ այլ հնարավոր լուծումների վերաբերյալ։ Անցնելով նիստի օրակարգին, կառավարությունը որոշեց լուծարել երկաթուղու շինարարության տնօրինություն ընկերությունը, դա սակայն չի նշանակում, որ հայրենական երկաթուղու շինարարության ծրագիրը կյանքի չի կոչվի, գործարույթները կանցնեն նախարարության երկաթուղու վարչությանը։ Ժամկետներ չեմ կարող ասել մոտ ապագայում թե երբ, բայց իհարկե դա ծրագիրը կառավարության հսկողության տակ։ 2017 թվականի տնտեսական զարգացումներին էլ անդրադարձավ Սուրեն Կարայանը, նա վստահեցրեց աճ կլինի տնտեսության բոլոր ոլորտներում։ Մեր կանխատեսումները հետևյալն են, որ հիմնականում մենք արտահամասով այն աճի տեմպերը, որ ունեցել ենք 2016 թվականին, դա կպահպանենք, առնվազն դա կպահպանենք և ավելի կգերազանցենք այդ աճի տեմպերը, նաև աճի տեմպերը մենք ունենանք ներդրումների մասով։ Բավականաչափ աշխատանքներ 2016 թվականի վերջին եռամսյակում իրականացրել ենք, նախապատրաստել ենք դաշտը։ Վարչապետն այսօր ակնարկեց նաև, որ ամանորի 8-օրի արձակուրդը չափազանց շատ է, հարցը պետք է վերանայել։